Բարև ձեզ։ Ես գնացել էի Սիրահարների այգի և տեսել էի այսպիսի մի միրգ։ Արդյոք դուք գիտեք դա ինչ է։ Հետո ես վերցրեցի երեք հատ, իսկ հայրիկս բերեց մի հատ էլ։ Սկզբից որոշեցի գտնել նրա սերմերը և տնկել։ Դրա համար վերցրեցի դանակ և փորձեցի այն կտրել։ Ինձ դժվար էր և նա շատ պինդ էր։ Մեջից սպիտակ գույնի հյութ ծորած։ Հյութը սոսինձից էլ ավելի կպչուն էր։ Ի դեպ, նրան կոչում են Ադամի խնձոր։ Այնուհետև որոշեցի պատրաստել բժշկական քսուկ։ Ես մանր կտրտեցի և լցրեցի մի տարայի մեջ։ Կար երկու տարբերակ՝ կամ սպիրտով, կամ ձեթով, ես ավելացրեցի ձեթ։ Ես մանր կտրտեցի, լցրեցի տարայի մեջ և ձեթը ամբողջությամբ դատարկեցի տարայի ներսը։ Հետո թափ տվեցի տարան և երկու շաբաթով դրեցի մոտեղ, մինչև պատրաստ լինի։ Նաև նա շատ օգտակար է և երբ ինչ-որ ցավոտ տեղը նրան քսում են։